Տեսեք, պարոն նախագահ, պատերազմի հետո հանձնված հողերի արդյունքում Սյունիքը կորցրել էր գյուղատնտեսական հողերի մեծ մասը, Իրան գնացող միջպետական ճանապարհը մի մասը ադրբեջանցիների վերահսկողության տակ է, տնտեսապես պատկերացնելի է, թե ինչքան է թուլացել մարդը։ Հիմա արդեն տեղեկություններ կան, պաշտոնական աղբյուրներից փաստաբաններ են հայտարարում, որ իշխանությունները պատրաստվում են իրավական գործընթաց սկսելով կանգնեցնել Սյունիքի ամենամեծ կոմբինատներից մեկը։ Մենք այստեղ կարող ենք դիտավորություն տեսնել, որ նպատակը մարզը տնտեսապես թուլացնել է և ինչ-որ իմաստով նաև հայաթափելն է։ Հետո ասենք դժգույն-դժբախտ Սյունիքներում էր պետք, ամեն ինչ սպասելի է այս իշխանությունից, երբ որ նպատակները կամ քայլերը անկանխատեսելի են և չես կարող քո ազգային շահերի անկյան տակ նայելով այդ տրամաբանական շղթան կառուցես, թե ինչ է արվում, ամեն ինչ հնարավոր է։ Բայց նաև չեմ ուզում այդ կոնսպիրալոգիայի դաշտ մտնեմ, որովհետև դա էլ վտանգավոր մի այլ դաշտ է։ Գիտեք, կասկածամտությունը սենց մի որդի պես բան է, եթե մարդը ուղիղի մեջ է մտնում, անընդհատ քայքայում է։ Իսկ եթե ազգն է, այսպես ասենք, ազգի ինքնագիտակցության մեջ է սկսում դա մտնել, ուղղակի ազգն է քայքայում։ Եվ տպավորությունը այնպիսինն է, որ ոնց որ նաև սա մեր այս հայ ժողովրդին քայքայելու ևս մի գործիք է, չբացատրել տրամաբանական շղթափնտրողներին այնպիսի վիճակում դնել, որ ուղղակի մարդիկ տարակուսում են, ասում են, ես ինչ է կատարվում, ինչի համար է այս քայլը արվում, այն քայլը արվում, և այդ կասկածամտության այսպես որդը մտցնում են մարդկանց ուղեղի մեջ։ Սա միգուցե նույնիսկ ավելի վտանգավոր բան է, քան պատերազմում ինչ-որ բան կորցնել, որտեղ երկարատև առումով սա ազգակայքայիչ գործոն է դառնալու։